Մայրաթորի տարածքում գրադարաններ գործել են 1441 թվականից։ Նույնիսկ ենթադրվում է, որ այստեղ մատյաններ են եղել դեռևս 5-րդ դարից։ Սակայն պատմական տարբեր ժամանակներում գրադարանները բազմիցս փակվել կամ ոչնչացվել են։ Իսկ 1930-ին հասկանալի պատճառներով Ստալինի հրամանով գրադարանի հավաքածուն բաժանվել է տարբեր հաստատությունների միջև։ Մայր տաճարի շրջակայքում վերստին մատենադարան ունենալու գաղափարը հղացել է դեռևս Վազգեն առաջին կաթողիկոսը։ Նրա լուսավոր ցանկությունն իրականացավ ամենայն հայոց հայրապետ Գարեգին երկրորդ կաթողիկոսի ջանքերով և լոնդոնաբնակ բարերար Վաչե Մանուկյան ընտանիքի մեկենասությամբ։ 2009 թվականին ամենայն հայոց հայրապետ նորնեց Մայրաթորի մատենադարանի շենքի հիմքերը։ Շենքը կառուցված է նոյեմբերյանի սպիտակ ֆելզիտից։ Երկհարկանի շենքի յուրաքանչյուր հարկաբաժինը 1500 մետր քառակուսի է։ Գիտաժողովների համար նախատեսված դահլիճներով, ընթերցասրահներով, ցուցասրահներով ու վարչական բաժիններով։ Եվս 700 մետր քառակուսի տարածք զբաղեցնում է գրապահոցը։ Շենքը սեյսմակայուն է, ապահովված անվտանգության ժամանակակից համակարգերով։ Իսկ գրքերի երկարակեցության համար ներդրված են խոնավության ու ջերմության հատուկ ստանդարտներ։ Կարճ ասած, ճարտարապետ Արտակ Ղուլյանի նախագծով Վաչե և Թամար Մանուկյան մատենադարանը դարձավ ավանդական և ժամանակակից ոճերի ներդաշնակ ամբողջություն։ թվականի հոկտեմբերի 18-ին մատենադարանի դռները պաշտոնապես բացվեցին բոլոր ընթերցողների ու գիտաշխատողների համար։ Այս տարի լրանում է մատենադարանի գործունեության 5-ամյակը։ Այս ընթացքում գրադարանային ոլորտից բացի մատենադարանը փորձում է նաև գիտական ուղղությամբ զարգանալ, կազմակերպում է գիտաժողովներ, համաժողովներ։ Այս ընթացքում նշենք, որ Հայաստանի ազգային գրադարանի հետ համատեղ Սուրբ Էշմիածնի մատենադարանը 2 տարի պարբերականությամբ կազմակերպում է համահայկական գրադարանների համաժողովը, որտեղ հավաքվում են գրադարանի ոլորտին գիր ու գրականությանը վերաբերող մասնագետներ և խոսում հայկական, թե հայրենիքում գործող գրադարանների, թե արտերկրում գործող հայկական և ազգային գրադարաններում եղած հայերեն գրքերի հավաքածուների ու դրանց խնդիրների մասին։ Մատենադարանի գրական ժառանգությունն ի սկզբանե կազմել են մեր լուսահոգի հայրապետների անձնական գրքերի հավաքածուները։ Ամենայն հայոց հայրապետի անմիջական ուշադրությամբ, Մանուկյան ընտանիքի հոգացությամբ և մատենադարանի աշխատակիցների ամենօրյա ջանքերով գրական ֆոնդերն անընդհատ համալրվում են նվիրատվությունների ու գնումների միջոցով։ 5 տարվա ընթացքում մատենադարանի գրական ժառանգությունն ավելացել է գրեթե 30%-ով։ Այսօր արդեն 48 լեզվով 60,000 կտոր գրականություն է ամբարված մատենադարանի հարկում։ Մենք այս ընթացքում համագործակցում ենք Հայաստանում եղած հայագիտական, ուսումնական, կրթական կենտրոնների հետ, գրադարանների հետ, նույնպես այս կապը փորձում ենք պաշտպանել նաև արտերկրի գիտակրթական հաստատությունների հետ։ Նշեմ, որ մատենադարանը սերտ հարաբերությունների մեջ է նաև թե հայրենիքի, թե արտերկրի մի շարք գիտնականների և հայագետների հետ, որոնց հետաքրքրող գրականությունը բացառապես գտնվում է Սուրբ Էշմիածնի մատենադարանում։ Աստղիկ Սաֆարյանը մատենադարանի գլխավոր ֆոնդապահն է։ Ավելի քան 17 տարվա աշխատանքի ընթացքում հասցրել է հասկանալ գրքի լեզուն, դրանց պահպանման պայմաններն ու թվային մակնշումները ֆոնդապահն անգիր գիտի։ Մենք ունենք շատ լավ աստվածաբանական գրականություն, 15,000 կտոր աստվածաշնչական ընկերությունից եկած այլալեզվով, որ ոչ միտեղ Հայաստանում գոյություն չունի, ամբողջ աստվածաբանություն իր բոլոր բաժիններով, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, հրիերեն։ Մատենադարանի աշխատակիցների մի խումբ զբաղված է կայքի գործարկման աշխատանքներով։ Շուտով մատենադարանի գրական հարստությունը հասանելի կլինի նաև 3w.echmiatsinlibrary.am հարթակում։ Գրքերի թվայնացման և վիրտուալ հարթակում դրանք օգտատերերին մատչելի ներկայացնելու համար մատենադարանն օգտվում է գրադարանային միջազգային համակարգերից։ Անձնակազմն անում է ամեն բան, մատենադարան եկած ընթերցողին անկախ հետաքրքրության շրջանակից ձեռնունայն չթողնելու։ Կոհան գրադարանային էլեկտրոնային համակարգ է, որտեղ ուրեմն գրքերը մուտկագրվում են և ընթերցողները կարողանում են առցանց նաև այդտեղից օգտվել։ Մեր սկզբունքն է, որ ոչ մի ընթերցող, ոչ մի օգտատեր դժգոհ երբևիցե չհեռանա մատենադարանից։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի ընթերցողը գոնե մինիմալ ինֆորմացիա կարողանա գտնել այս կամ այն նյութի, այս կամ այն գրքի վերաբերյալ։
շաբաթական երկու անգամ առիթ է լինում Մատենադարանի ընթերցասրահից օգտվելու եւ կան այնպիսի գրքեր, որոնք ցույց կարելի օգտվել միայն այստեղ, այդ գրքերից բարարանային ուղղվածության գրքերն են դրանք։ Գրեթե անհրաժեշտություն չի զգացվել այստեղից դուրս որևէ գիրք գրականություն փնտրելու, որովհետև անհրաժեշտ գրականությունը այստեղ հասանելի է։ Որպես ընթերցող սկզբում եկել եմ մագիստրոսական թեզիս վրա աշխատելու այստեղ եւ ընթերցել եմ հիմնականում պատմությանը վերաբերող, որովհետեւ թեմաս առնչվում էր պատմական ուղղվածություններ։ Մեծամասամբ օգտվել եմ տեղի գրադարանից, Մատենադարանից, որովհետև բավարարում էր գրքերի քանակը։ Այս պահին Մատենադարանի աշխատակազմը զբաղված է գործունեության հնգամիակին ընդառաջ 2006-ից 2017 թվականներին Էջմիածնի հրատարակած գրքերի թեմատիկ ցուցադրության աշխատանքներով։ Սոնա Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։